Մայիսի 18-ին կես գիշերն անց քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները օպերատիվ տվյալներն իրացնելով ոստիկանության Լոռու մարզային վարչության եւ Թումանյանի բաժնի գործընկերների հետ իրականացրած ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ Ալավերդի քաղաքի Սանահին կայարան թաղամասի շենքերից մեկում հայտնաբերել ու ձերբակալել են քրեական օրենսգրքի սպանության եւ ապօրինի կերպով զենք գրելու մեղադրանքներով 2021 թվականից հետախուզվող 29-ամյա երևանցու։ Հիշեցնենք մանրամասները։ 2021 թվականի նոյեմբերի 11-ի գիշերը ժամը 2:45-ից սկսած մայրաքաղաքի տարբեր բժշկական կենտրոններից ոստիկանության քանակեր զայթունի բաժին ահազանգեր էին ստացվել։ Օրերազենային վնասվածքներով հոսպիտալացվել է 6 անձ, նրանցից 61-ամյա Արթուր Սիմոնյանն ու 38-ամյա Արթուր Բորյանը դիտակցության չգալով մահացել էին։ Հիվանդանոցներ մեկնած օպերատիվ խմբերը պարզել էին, որ տղամարդիկ վնասվածքները ստացել են սպանվածներից Արթուր Սիմոնյանի քանակերի 16-րդ փողոցի թիվ 16 տանը։ Իրավապահները հիշյալ տան բակում հայտնաբերել էին 4 հատրճանակ, 2 ինքնաձիգ, 4 տասնյակից ավելի պարկուճ։ Տան բակում էին նաև 43-ամյա Արթուր Ղազարյանի և 37-ամյա Արայիկ Խաչատրյանի դիերը։ Նրանք ստացել էին կյանքի հետ անհամատեղելի հրազենային վնասվածքներ։ Հայտնաբերված հետախուզվողը կալանավորվել է, նախաքննությունը շարունակվում է։ Այսօր առավոտյան կրակոցներ են հնչել Երևանի Բաշինջախյան 166 հասցեում, ոստիկանները դեպքի վայրում հայտնաբերել են ինքնաձիգից արձակված երկու պարկուճ։ Հրազենային վնասվածքներով Արմենիա բժշկական կենտրոնը տեղափոխվել 1 անձ՝ Կորյուն Մխիթարյանը։ Առաջին լրատվականի տեղեկություններով վիրավորը Դավթաշեն վարչական շրջանի ղեկավարի օգնականն է։ Աշոտ Փաշինյանի արևանգման գործով ձերբակալված Գայանե Հակոբյանի գործով դատական նիստի որոշումը կհրապարակվի վաղը ժամը 15-ին։ Դատարանն այսօր լսել է պաշտպանական և մեղադրող կողմերին, երեկ կայացել է վարչապետի որդու և զոհված զին ծառայողի մոր առերեսումը։ 1 տոննա կոկային Հայաստան ներմուծելու գործով ձերբակալվել է թմրամիջոցը Հայաստան ներմուծած վարորդը։ Արմլուրի տեղեկություններով կան նաև գործով բերման ենթարկվածներ։ Հիշեցնենք, կորերս իտալական իրավապահները հայտնել են Էկվադորից Հայաստան ուղևորվող 800 միլիոն եվրո արժեքով 2 տոննա 700 կիլոգրամ կոկայինի արգրավման մասին։ 250 միլիոն դոլար արժեքով 1 տոննա կոկայինի մասին էլ հայտնել էր Հայաստանի ԱԱՀ-ն։ Հայանտարի ճամբարակի անտարտնտեսության մասնաճյուղի Գետիկի անտարպետության 3-րդ պահաբաժնում ապօրինի հատվել է 22 ծառ, պետությանը պատճառելով 1 միլիոն 200 հազար դրամի վնաս։ Գետիկի անտարապետը հրանգել է անտարապահին թույլատրել ճամբարակի մի բնակչի կատարել ապօրինի ծառահատում։ 5 անձանց վերաբերյալ վճիռ է կայացվել, մեկը դատապարտվել է 3 տարվա ազատազերկման, մյուսներին տուգանել են։ Բացահայտվել է Հայաստանից այլ երկրներ դոլարային փոխանցումներ իրականացնելու նոր հանցավոր սխեմա։ Քնչական կոմիտեն պարզել է, որ որոշ երկրների դեմ կիրառվող պատժամիջոցների պատճառով Հայաստանում գտնվող որոշ երկրների քաղաքացիներ համացանցով տեղեկանում են, որ Երևանում գործում է պատժամիջոցների տակ գտնվող երկիր գումարների փոխանցումով զբաղվող գրասենյակ։ Ըստ Քնչական կոմիտեի գրասենյակի տնօրեն ներկայացող անձը գումարն առաջին անգամ փոխանցում է նշված հաշվի համարին։ Ձեռք բերելով անձի վստահությունը երկրորդ անգամ փոխանցում չեն անում։ Խաբեությամբ իրան մեն դժողների գումարին գրասենյակի աշխատակիցը կալանավորված է, տնօրենը հետախուզվում է։ 3 Հրազդանի կիրճում Հրազդան գետից փրկարարները 30-ամյա տղամարդու մարմին են դուրս բերել։ Պարզվել է, որ նա նախկինում եղել է մի քանի անգամ դատապարտված և հաշվառված է եղել Ալմավիր քրեակատարողական հիմնարկում։ 3 Իջևան նոյեմբերյան ճանապարհի Ընկիրանց գյուղի մոտակայքում շտապօգնության մեքենան դուրս է եկել երթևեկելի գոտու, զբաղվել ճանապարհի արգելապատնեշին և մոտ 5 մետր սայլով հայտնվել դաշտում։ Մայիսի 18-ին Արտաշատ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ թունավորում չճշտված ախտորոշմամբ 14 երեխայի հիվանդանոց ընդունվել։ Պարզվել է, որ երեխաները Արտաշատի մանկապարտեզներից մեկի սաներն են, տուն վերադառնալիս նրանց մոտ ծննդային թունավորման ախտանիշեր են հայտնաբերվել, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 17-ին ժամը 16:50-ին շտապօգնության տեղափոխված 10-ամյա աղջիկը հայտնել է, որ մարմնական վնասվածքները ստացել է վրաերթի ենթարկվելու հետևանքով։ Ոստիկանության գուգարկի բաժինը ներկայացել 38-ամյա տղամարդ և խոստովանել, որ Գարեգին Նժդեի փողոցում իր մեքենայով վրաերթի է ենթարկել երեխային, կատարվում է քննություն։ Ոստիկանության վարշապատի բաժնի պարեկապահակետային ծառայության դասակի աշխատակիցները ստացել էին հավաստի տեղեկություն, որ 22-ամյա մի երիտասարդ իր մոտ և մեքենայում ապօրինի թմրանյութ է պահում։ Մայիսի 5-ին ժամը 10:30-ի սահմաններում Էջմիածին Մարգարա ճանապարհին ոստիկանները ձերբակալեցին Արագածոտնի մարզի Ղազարավան գյուղի բնակիչ երիտասարդին և իր վարած ՎԱԶ 2107 մակնիշի մեքենայով հանդերձ տեղափոխեցին բաժին։ Դեռ ճանապարհին երիտասարդը հայտնեց, որ մեքենայի հետևի նստատեղին եղած փաթեթում թմրանյութ է, որի հումքը ինքն է հավաքել իրենց գյուղի դաշտում։
վերաբերում վայրի աճած կանեպից և պատրաստել անձամբ օգտագործելու համար։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, մեքենան տեղափոխվեց պահպանվող հատուկ տարածք, հետագա խուզարկությամբ 3 փաթեթ թմրանյութը հայտնաբերվեց, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանությունը շարունակում է ապօրինի թմրաշրջանառության դեմ հետևողական պայքարը։ Օրերս Կոտայքի մարզի պարեկները հայտնաբերել են ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու մի քանի դեպք։ Փարաքար գյուղում թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Կոտայքի մարզի պարեկները վարշապետի ոստիկանների հետ հայտնաբերել, ձերբակալել և ոստիկանության վարշապետի բաժինին տեղափոխել Երևանի 27-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է 9 սանտիմետր շեղբի երկարությամբ դանակ և կրիստալ թմրանյութի նմանվող զանգվածով փաթեթ։ Ձերբակալվածը հայտնել է, որ փաթեթում թմրանյութ է ձեռք է բերել Telegram հավելվածով։ Մայիսի 14-ին Կոտայքի պարեկները Հրազդան բջնի ճանապարհին ծառայության ժամանակ ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Հրազդանի բաժինն տեղափոխել արձականի 25-ամյա մի բնակչի։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կանեփանման զանգվածով փաթեթ և օգտագործված երկու կաթուցիչ։ Երիտասարդը հայտնել է, որ փաթեթի պարունակությունը թմրանյութ է։ Բոլոր դեպքերի հանգամանքները պարզելու համար նախաքննություն է կատարվում։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են Կոտայքի մարզային քնչական վարչություն։ Վաղարշապատի բաժնի ոստիկաններից բացի մայիսի 11-ին կազմակերպված ուժեղացված ծառայությանը մասնակցում էին Արմավիրի մարզային վարչության, Պետական պահպանության գլխավոր վարչության, Վաղարշապատի պահպանության բաժնի ծառայողներ, նաև Վաղարշապատի վետերանների միության անդամներ։ Ներկայացնենք որոշ արդյունքներ։ Ժամը 17:40-ին Էջմիածնի Չարենցի թաղամասում թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով իրավապահները ձերբակալել և Վաղարշապատի բաժին են տեղափոխել 22-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանա, ըստ նրա կանեպնիկն է քաղել վայրաճ թփերից և պատրաստել իր օգտագործման համար։ Ժամը 18-ին նույն կասկածանքով Էջմիածնի Անդրանիկի փողոցում ձերբակալվել է Արմավիրի մարզի Մրքաստան գյուղի բնակիչ 56-ամյա մի տղամարդ և իր վարած Մերսեդեսով հանդերձ տեղափոխվել բաժին։ Նա հայտնել է, որ մեքենայում կա մարիխուանայով 1 փաթեթ, իսկ կանեպնիկն է քաղել ու պատրաստել իր համար։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, հետագա խուզարկությամբ թմրամիջոցը հայտնաբերվել է։ Ժամը 19:40-ին Արմավիրի մարզի Շահումյան գյուղում զենք զինամթեր կապորինի կրելու կասկածանքով ձերբակալվել են նույն գյուղի բնակիչ 37-ամյա մի տղամարդ և տեղափոխվել Վաղարշապատի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է օդաճնշիչ հրացան առանց համապատասխան փաստաթղթերի, ըստ նրա հրացանն իրենն է ձեռք է բերել համացանցի միջոցով։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Տավուշի մարզային վարչությունը մայիսի 17-ին կազմակերպել էր ուժեղացված ծառայություն ողջ մարզի տարածքում։ Մասնակցում էին վարչության և տարածքային բաժինների գրեթե բոլոր ծառայողների ոստիկանները, այդ թվում մարզի պարեկները։ Արդյունքներն ամփոփվել են։ Ոստիկանության Իջևանի բաժնի սպասարկած տարածքում տարբեր իրավախախտումների համար կազմվել է 18 արձանագրություն։ Դիլիջանի տարածքում 15 արձանագրություն, նաև հայտնաբերվել է սառը զենք 2 դանակ, Նոյեմբերյանում 5 արձանագրություն և 1 դանակ, Տավուշում 12 արձանագրություն ու 3 դանակ, նաև հայտնաբերվել է կանեփի սերմ։ Սառը զենքի և թմրամիջոցի հայտնաբերման վերաբերյալ կազմված փաստաթղթերը ներկայացվել են քչական մարմին, հանգամանքները պարզվում են, ուժեղացված ծառայությունները լինելու են պարբերական։ Թմրանյութ ապօրինի պահելու, օգտագործելու և իրացնելու վերաբերյալ ստացած օպերատիվ տեղեկությունը Մեծամորի ոստիկաններն իրացրին համագործակցելով Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզների հետ։ Մայիսի 12-ին ժամը 14:30-ի սահմաններում Արմավիր քաղաքում ձերբակալվեց և Մեծամորի բաժին տեղափոխվեց 62-ամյա մի տղամարդ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց սպիտակավուն հեղուկով պլաստիկ տարա, որի պիտակին գրված էր մեթադոնային լուծույթ։ Նրա մոտ կար նաև օգտագործած ներարկիչ։ Տղամարդը հայտնեց, որ հեղուկը հենց մեթադոն է։ Իրավապահներն արդեն ճշտել էին, թե ով է 62-ամյա տղամարդուն իրացրել թմրանյութը։ Ավելին, իմացել էին նաև, թե ելում են նա վաճառել մեթադոն։ Նախ ձերբակալվեցին գնորդները, Մեծամորի բնակիչ 47 և 38 տարեկան տղամարդիկ։ Նրանց մոտ նույնպես հայտնաբերվեց ներարկիչներ ու փակ սրվակ։ Ի վերջո հայտնաբերվեց ձերբակալվեց ու բաժին տեղափոխվեց նաև իրացնողը, Մեծամորի բնակիչ 38-ամյա տղամարդը։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, իրացնող 38-ամյա տղամարդը կալանավորվել է, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։
հանցագործություններ, որոնք քողարկված են հայփոստի, առաքանի, առաքիչ ծառայության տեսքով։ Խարդախության այս նոր ձևի մեխանիզմը հետևյալն է. Հանցագործները բջջային հեռախոսահամարին իբր հայփոստ ընկերության անունից ուղարկում են հաղորդագրություն ծանոթի առաքման վերաբերյալ և որպես առաքման վճար նշում չնչին, խորհրդանշական գումար։ Գումարը վճարելու համար հաղորդագրության մեջ նշվում է ֆիշինգային կեղծ հղում։ Մուտք գործելով քաղաքացին տեղափոխվում է ոչ թե հայփոստ ընկերության, այլ նմանեցված կայքեջ, որտեղ իբր անհրաժեշտ է լրացնել բանկային քարտի տվյալներ, բանկային քարտի 16 նշանոց թիվը, վավերականության ժամկետը, քարտապանի անուն-ազգանունը, հետամասի գաղտնի կոդը և բանկային քարտինգից բջջային հեռախոսահամարին ստացված կոդը։ Քաղաքացին անգամ չիմանալով, թե ինչ կարող է թաքնված լինել այդ ամենի հետևում և լրացնելով պահանջվող տեղեկատվությունը, կամքից անկախ իր բանկային քարտի տվյալները տրամադրում է հանցագործին, որն էլ դրանց միջոցով հապշտակում է քարտում առկան նրա ֆինանսական միջոցները։ Եվս մեկ անգամ օգտվում ենք մեր քաղաքացիներին լինել զգոն և ուշադիր և ստացված կասկածելի հղումներում չլրացնել բանկային տվյալներ, ինչպես նաև բանկային գաղտնիք պահունակող անվտանգության կոդ։ Իսկ եթե արդեն դարձել եք խարդախության զոհ և կրել ֆինանսական կորուստներ, դարձյալ ուշ չէ։ Անհրաժեշտ է անհապաղ դիմել ոստիկանության մասնագիտացած ստորաբաժանմանը, զանգահարել 102 կամ 011 56 27 18 հեռախոսահամարներով։ Հանցագործության բացահայտման պարագայում ոչ միայն հնարավոր է կորստի վերականգնում, այլև կկանխվեն ֆիշինգ կոչվող խարդախության նոր դեպքեր։